Ռուս-հայկական համագործակցություն կազմակերպության եւ Մոսկվայի հայ երիտասարդության ինտերակցիան նախաձեռնությամբ Մոսկվայում Գորկու զբոսայգում տեղի է ունեցել քեսաբահայերի եւ սիրիացիների աջակցության ձեռնարկ։ Միջոցառման ժամանակ ելույթ են ունեցել հասարակական եւ քաղաքական գործիչներ, դատապարտելով Սիրիայում միջազգային ահաբեկչությունը եւ Թուրքիայի աջակցությունը անօրինական զինված խմբավորումներին։ Երիտասարդ Ռուսաստան համառուսաստանյան շարժման նախագահ Մաքսիմ Միշենկոն նշեց, որ 20-րդ դարում ցեղասպանություն տեսած հայ ժողովուրդը քեսաբում նորից բռնության է ենթարկվել, եւ Սիրիայում իրավիճակի հետագա ապակայունացումը վտանգելու է ողջ տարածաշրջանի քրիստոնեական բնակչությանը։ Ռուս-հայկական համագործակցություն կազմակերպության նախագահ Յուրի Նավոյանը կոչ արեց ՄԱԿ-ին եւ այլ միջազգային կազմակերպություններին հետաքննություն սկսել խաղաղ բնակչության նկատմամբ հանցագործությունների վերաբերյալ եւ ստեղծել մեխանիզմներ, որոնք կերաշխավորեն քեսաբահայերի վերադարձն իրենց պատմական բնակության վայրեր։ Ապրիլի 6-ի առավոտյան Թբիլիսիի Սուրբ Էջմիածին եկեղեցում հոգեհանգստի կարգ է կատարվել Սիրիայի պատերազմի զոհերի հիշատակին։ Նույն օրը Վրաստանում ՄԱԿ-ի ներկայացուցչության գրասենյակի դիմաց կայացել է նաև բողոքի ակցիա։ Վրաստանի հայկական հասարակական կազմակերպությունները դիմում են հանձնել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին համապատասխան քայլեր ձեռնարկելու և խաղաղ բնակչության անվտանգությամբ ապահովելու կոչով։ Նրանք պահանջել են իրավական գնահատական տալ Թուրքիայի գործողություններին և պատասխանատվության ենթարկել նրան հայ բնակչության հանդեպ ցեղասպան քաղաքականություն իրականացնելով, ահաբեկչական իսլամիստական կազմակերպություններին տեխնիկական և քաղաքական աջակցություն տրամադրելու համար։ Ցուցարարներն իրենց ակցիան շարունակել են Թուրքիայի դեսպանատան դիմաց, Թուրքիա մարդասպան, ձեռքերը թերու քեսապից և այլ կարգախոսերով։ ՄԱԿ-ին, ինչպես նաև Իրանում Եվրամիության անդամ մի շարք երկրների դեսպանատներին բողոքի գրություն են հղել նաև իրանահայերը։ Նրանք պահանջել են երաշխավորել, որ դադարեցվելու է Սիրիայի քաղաքացիների և փոքրամասնությունների իրավունքների ոտնահարումը, իսկ Թուրքիան պատժվելու և նախազգուշացվելու է ահաբեկչական խմբերի հետ համագործակցության համար։ Տեհրանի Սասուն քաղաքամասի Սուրբ Թարգմանչաց եկեղեցում տեղի ունեցած հավաքին հնչել էին ելույթներ ի պաշտպանություն քեսաբահայության։ Ընթերցվել է Տեհրանի թեմի այսօրերին աշխատանքային այցով Սիրիայում գտնվող առաջնորդի պատգամը։ Սեպու արքեպիսկոպոս Սարգսյանը ողջունել է Իրանի իմաստուն և ժողովրդամետ քաղաքականությունը Միջին Արևելքի և հատկապես Սիրիայի հակամարտության հանդեպ։ Հավաքի ընթացքում ցուցադրվել են քեսաբահայության կացության մասին պատմող տեսահոլովակներ։ Իրանահայ համայնքը շարունակելու է բողոքի միջոցառումները, քանի դեռ կա ցեղասպանության շարունակականության խնդիրը։ Գերմանիայում տեղի ունեցած բողոքի միջոցառմանը միացել են բազմաթիվ ասորիներ, ռուսներ, հույներ։ Գերմանահայոց կենտրոնական խորհուրդը Սիրիայի հակամարտության մեջ ազդեցիկ դերակատարություն ունեցող երկրներին կոչ է արել նպաստել քեսաբիդեմ ոտնցուկությունների դադարեցմանը։ Գերմանիայի քրիստոնյա դեմոկրատական կուսակցության ներկայացուցիչները հայտարարել են, որ անընդունելի են համարում Թուրքիայի գործողությունները, որոնց մեջ փորձ է արվում ներքաշել նաև ՆԱՏՕ-ին։ Հիշեցնեմ, որ աջակցության ու դատապարտման միջոցառումներ էին տեղի ունեցել նաև Ֆրանսիայում, Ավստրալիայում և Կանադայում։ Սիդնեյում ավելի քան 1000 ցուցարար պահանջել է, որպեսզի Թուրքիան պատասխանատվություն կրի ապստամբներին հայաբնակ քեսաբ քաղաք մուտք գործելու հնարավորություն տալու համար։ Ավստրալիայի հայ երիտասարդ դաշնակցություն կազմակերպության նախագահ Արմեն Թուֆենգջյանն իր ելույթում նշել է, որ քանի դեռ Թուրքիան պատասխանատվություն չի կրել հայոց ցեղասպանության համար, կշարունակի հալածել հայերին։ Իսկ Կանադայի Տորոնտո քաղաքում Թուրքիայի հյուպատոսության շենքի դիմաց մոտ 600 ցուցարարներ քննադատել են Անկարային և կոչարել, որ խստացնի հսկողությունը Սիրիայի հետ սահմանին։ Մինչ այդ պաշտոնական Օտավան հայտարարություն է տարածել, որում իր մտահոգությունն է հայտնել քեսաբում Ալ-Քաիդային հարող ուժերի իրականացրած հարձակումների առնչությամբ և նշել, որ վճռական են հարձակում գործածներին պատասխանատվության ենթարկելու հարցում։ Լուսինե Ղարիբյան, Երկիրն այսօր։